Երկրորդ հանձնարարականը դատական գործերի պաշտպան ընթացակարգերի արդյունավետության բարձրացման և դատական գործերի քննության տևողության կրճատման վերաբերյալ։ Դատական գործերի քննության տևողության խնդիրը մեր կողմից անդրադարձ էր կատարվել դեռևս սույն թվականի հունիսի 29-ին և տրվել էր հանձնարարական դատարանների բեռնաթափման ուղղված լուծումներ ներկայացնելու վերաբերյալ։ Արդարադատության նախարարը տեղեկացրել է այդ նպատակով համապատասխան օրենսդրական փոփոխությունների մշակման ընթացքի մասին, հայտնելով նաև, որ դրանք սահմանված ժամկետներում կներկայացվեն կառավարություն։ Միաժամանակ դատական գործերի քննության հետաձգումների կապակցությամբ ձևավորված իրավակիրառ պրակտիկայի, ինչպես նաև դատավորների միջև գործերի բաշխվածության առկա վիճակի ուսումնասիրությունների արդյունքում վեր են հանվել օրենսդրական և գործնական որոշ խնդիրներ։ Մասնավորապես, մի կողմից դատական գործերի պաշտպան գործող կարգավորումները թույլ են տալի միայն դատարանի տարբեր դատավորների ծանրաբեռնել բավականին անհամաչափ, իսկ մյուս կողմից դատական գործերի քննության հետաձգումները տեղի են ունենում դատական լայն հայեցողության տիրույթում, շատ դեպքերում չունենալով հստակ անհրաժեշտ պատճառաբանում։ Ելնելով վերոնշալից հանձնարարում, Արդարադատության նախարարին երկու ամսյա ժամկետում ուսումնասիրել և կառավարության աշխատակազմ ներկայացնել դատական նիստերի հետաձգումների պատճառաբանման ապահովման, դատավորների միջև դատական գործերի պաշտպան ընթացակարգերի հայեցողության սահմանափակման և արդյունավետության բարձրացման, ինչպես նաև որոշակի գումարային շեմը գերազանցող քաղաքացիական գործերի լուծումը սեղմ ժամկետում ապահովող գործիկակազմի ներդրման ուղղված առաջարկություններ։